Համարի ներքո Կարեն Մադոյան, դու ամենա հուզված մասնակիցներից էր, ով դուրս մնաց, ինչ ես հիմա ազգում, նույնչապ հուզվում ես, նույնչապ բողոք կաքո մեջ, թե ինչու այդպես եղավ։ Չգիտեմ, չէ, այդքան չեմ հուզվում հիմա, հիմա ավելի շատ կենտրոնացել եմ, որ հավաքվեի ու ճիշտ մեկնաբանեի։ Մեջդ կյանք մնաց մի քիչ։ Ացել է յարկե։ Դե տեսնենք 07 համարի ներքո, թե որքան կյանք կտանք ես մեր հեռուստադիտողները և ժուրիի նշումները իհարկե։ 50-50 է լինելու մեզ մոտ, առավելագույն ձայներ հավաքած երկու մասնակից անցնելու են հաջորդ փուլ։ Այդ երկուսից մեկը գուցե լինես դու։ Չի բացառվում, իհարկե։ Հույս, հավատ սեր քեզ, շնորհակալություն, հաջողություն։